Ողջույն բոլորին, ձեզ հետ կրկին Մարին և Դավիթն են, և մենք այսօր խաղում ենք մի շատ զվարճալի խաղ, իսկ ինչ խաղ Դավիթը կասի ձեզ? Հիմա մենք պետք է այս գնդակը այստեղից ուշաբակին և փչենք, որ տեղնա կկանգնի, այդ մենք պետք է ուտենք կամիքին, մենք դեմքին, մենք ունենք ժելեի աչուկներ, շատ թթու լիմոն, մեր անտանելի ռոզու իմբիրը, որը մենք ինքանի վիդեո առաջ կել էինք, փրփուր, ժելեի կոկակոլաներ և կոնֆետ պետներ։ Դե ի՞նչ նախքան սկսելը, դուք խոստացեք, որ դուք կգրանցվեք մեր էջին, կդնեք լայք և հիմա մենք գնացինք, դա արյանենք չինվեր։ Մարի են Դավիթ, Մարի են Դավիթ, արյան, ես այդքան ուրախ չեմ, եթե այս էրպսից մեկույն։ Դավիթ, ինդիր, Դավիթ, ինդիր, չկայնես, մենք գնացին դրավիթին չուրասիր ենք ինպիս, պետք չի։ Կարաս ամենա փոքրը ընտրես։ Չեմ ուզում կպնել։ Բե ես բացը ես։ Միապ դու հանի հելից։ Չու է այդ կամ մեջ ես։ Այս կական տղեն տենց պտի ուտի, բեր շամեց է նյանքան հիտեմ։ Ոյ ինչ կչ կանքներ։ Ես գնացի, չեմ գնդակը, մարի, պատրի, մար ինբիր կամ սա։ Իչ։ Ետրա, ակա, պարի, կերավիր,
Այստեղ նա հասնում, ունի որ նա։ Մեր էջին, չմորանաք սխմել զանգակը, եվ հիմա դավիթի հետ։